Հայարաքելական Սուրբ Եկեղեցու կողմից վերջին հրճակված Սուրբը Մովսես Տաթևացին էր, հայոց կաթողիկոս, որն ապրել է 1650-ական թվականներին։ Մեր իրականության մեջ շուրջ 500 տարի ընթացված սրբադասման արարողությունը, սակայն մի քանի օր անց կվերածնվի հանուն հայոց ցեղասպանության զոհերի։ Եպիսկոպոսած ժողովն արդեն որոշել է, ու ապրիլի 23-ին հայոց ցեղասպանության նահատակները կսրբադասվեն։ Քրիստոնյա եկեղեցիների նպատակն է հանցագործությունը մարդկության դեմ դատապարտելով կանխարգելելու, դժբախտաբար այսօր էլ շատ ու շատ տեղերում աշխարհի մեջ ընթացող ցեղասպանության փորձեր, ցեղասպանություն։ Սրբադասման արարողությունը մայրաթոր Սուրբ Էջմիածնում կանցկացվի, բայց մինչ այդ ապրիլի 22-ի երեկոյան հսկման արարողությունն է, աղոթքներ ու նախապատրաստություն բուն սրբադասմանը։ Հսկմանը ներկայ են լինելու մեր քույր եկեղեցիների ներկայացուցիչները և մեր հավատացյալ ժողովուրդը, որը ազատ է ովևէ մեկի համար ներկա լինելու և աղոթակից դառնալու։ Հենց այդ գիշեր նահատակների մասունքները կդրվեն հատուկ մասունքամանների մեջ և հաջորդ օրը սրբադասմանը կներկայացվեն հատուկ արարողությամբ։ Իսկ մասունքները հիմնականում այն մասունքներն են, որոնք տարիներով պահված են եղել Տերզորում կամ Կիլիկիո կաթողիկոսության մատրան մեջ ցեղասպանության նվիրված և նաև մայրաթորում։ Առանց անունների ու թվերի սրբադասումը ոչ թե անհատական, այլ հավաքական հենքի վրա տեղի կունենա։ Մեր եկեղեցին դրա փորձառությունն արդեն ունի, սրբադասման այս տարբերակի գաղափարն այլ է։ Մեր շեշտադրումը այս պահին, որքան մեր միտքը կենտրոնացած է ցեղասպանության նահատակների, մեր զոհերի, ավելի ճիշտ ցեղասպանության մեր զոհերի նահատակման փաստին և դրանով մեկ աստիճան ավելի վերև բարձրացնելու և նաև հոգեբանական մեր կյանքում փոփոխություն դեպի ապագան միտված։ Ցեղասպանության նահատակների համար վարքագրություն, նոր սրբապատկեր, մասունքներ, նոր գրված շարական ու նոր ժամամոտ, սրանք այն կարևոր բաղադրիչներն են, որոնք անհրաժեշտ են սրբադասման համար և գրեթե պատրաստ են սրբադասումն ապրիլի 23-ին կյանքի կոչելու համար։ Դրանից հետո սրբադասվածների համար հոգեհանգստյան արարողություն այլևս չի կատարվի, այսուհետ ապրիլի 24-ին հոգեհանգստի կարգի փոխարեն եկեղեցիներում կհնչի հիշատակի կարգը, ըստ որի մարդիկ աղոթում են ոչ թե հոգեհանգստի համար, այլ սրբադասվածների բարեխոսության։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։